տարիներս, տարիներս, անդարձ գնացած շատ բան թողած տարիներս, միտեղ գտած մյուսում կորցրած տարիներս, հարգանք հուսեր, ծնունդ ու մահ տեսած ապրած տարիներս, ուր մնացիք, էլ ետ չեկաք, ապրած կյանքիս տարիներս. Դու եկար նորից ու ինձ նայեցիր, այնպես տխուր այն աչքերը քո ջինջ, դու եկար ու ես հասկացա կրկին, թե ինչու այդպես տխրագին, կարոտից մաշված լիքն արցունքով դու ինձ նայեցիր այդպես թաղծալի, մի օր էլ կգաս ու էլ չես տեսնի աչքերն իմ, որոնց մեջ աչքերն են քո սիրով, կարոտով ու ինձ որոնող, այն ժամ կտխրես ու կհեռանաս, հոգուդ մեջ կտեսնես այն, ինչն էլ չկա։ Մոտ չգաս դու ինձ ու չնայես այնպես, որ աչքերիդ մեջ նորից չտեսնեմ խաղնային հին, չնայես այնպես, որ չորոնեմ աչքերիդ մեջ թախից նայն հին, որին նայելով գերին քո դարձա, չնայես այնպես, ասես կարոտից ու սիրուց անհակ հոգիդ տանջվում է, մոտ չգաս, չնայես, էլ չեմ հավատում։ Բազմագույն հոգուս բազմաշերտ ծալքին, անգույն գոյիտ ամբարիշտ հոգին ձերքն է երկարել, ու չնայելով աչքերիս մեջ ծվարված թաղծին, սեր է պահանջում, սեռին բնորոշ կանչով պահանջով, բազմագույնիս դեմ անգույնդ բիրտ է, բազմաշերտիս մեջ ծալքերդ քիչ, բայց անգույն հոգի տասիրտ է նաև անձայն է կանչում, չի երգում տաղեր, չի ասում բառեր, որոնց զորությամբ սեր է դառնում տառերի մի խումբ, անգույնիտ առաջ բազմագույնս խեղճ իր տխուր կյանքի պատկերն է գծում։ Հպարտ ու հզոր լեռը վեհություն է, քարի մի կտոր փոքրություն է, բայց լեռը կանգուն է փոքրությունների, մանր ու պստիկ քարերի հաշվին, բայց լեռը հպարտ է, չէ որ վեհություն է, իսկ քարի փշուրը լոք փոքրություն է։ Ես ու դու միասին, դու և ես, հավատն ու հույսը, անցյալն ու ներկան ու մեր ապագան, մեն անցած ճամփան, ախ որքան քարոտ էր, բայց մենք ջարդեցինք քարերն այդ կոշտ, ծառեր տնկեցինք ու բերքը տեսանք, առաջ գնացինք ու չվախեցանք, խոնարվեցինք, բայց չծնկեցինք, ու մեր հավատքի ամուր թելերով ճամփա գործեցինք դեպի ապագա, ույսին խմորած մեր բաժին սերը մարդկանց տվեցինք մեր կողքին կանգնած, ու մեր երազին անուն տվեցինք, որ չկորցնենք նրան առհավետ, որ ապրենք կանգուն ու համառ կամքով,
որչը կործնեք։ Ձմռան մեջ գարուն։ Դյուներ եկել ու ծածկել դաշտերն անեզր։ Դյունը եկել ու փակել էր գարնան ճամփան։ Ասել է, թե ցուրտը տիրել է ջերմությանը։ Ասել է, թե ու դուք էլ հավատացեք, որ ջերմությունը պարտվել է։ Չէ, ջերմությունն իր գործն է անում, և ցուրտն անտեսելով հողն է տաքացնում։ Հողը, որ մարդկային սիրտն է, ասես, հավատացիք։ Բնության մեջ օրենքն է այդպես, որ հողը ճեղքվում է և գարնան զարթոնքն է արարվում, ինչպես կինն է ցավերի միջով անցնում և ծունկը ծալելով բնության ամենա, ամենան է արարում, ծնվում է մարդը, նա հողի նման է, բարեբեր, գեղեցիկ ու փխրուն։ Ձմեռ է, բայց գարնան շունչն է, որին հավատ ենք կոչում։ Ձյուն է, բայց հողի միջից ձնծաղիկն է, հավատում ենք։ Անավարտ այս պատմության մեջ, որտեղ վերջակետը չունեցավ իր դերը, երկուսիս մեղքի բաժինը կար։ Վերջակետ դրեցինք, բայց չվերջացավ։ Միգուցե ճակատագրի խաղն է շարունակվում, թե մենք չենք կարողանում մեր հոգուց անել անդառնալին։ Գիտես, երբեմն ինձ թվում է, թե մենք միասին ենք ապրում։ Չնայած, եթե քեզ պահում ու փայփայում եմ հոգուս մեջ, ուրեմն միասին ենք։ Սովորել եմ այս վիճակին։ Իսկ դու? Ինչքան էլ անտարբեր ձևանաս, միևնույն է, չես կարող պահել այն, ինչը բիբերիդ մեջ է։ Սիրո տեսակ կա, որ անքննելի է ու անբացատրելի։ Դու և կաս, և չկաս։ Արդյունքում ես մենակ եմ, բայց հոգուս մեջ դու ես։ Լույս էր ու լույսի մեջ ցավ։ Նարնջագույն էր արևի պատկերով հույս տվող լույսը։ Լույս էր ու մեջը ցավի մի ճյուղ, որն իր բարակ ոստերով փակել էր ուզում լույսի ճամփան։ Փակել էր ուզում արևի ճամփան, որն իր նարնջագույն պայծառ գույնով հույս էր ճառագում։ Հույսի, որն ապրելու տենչով կարչել էր լույսի թևից։ Լույսի թևից։ Նարնջագույն լույսի շողերում ցավն էր ուզում արմատ գցել։ Այն էլ ինչպես, ինչպես սարդը։ Բայց արի ուտես, լույսի շողը ոնց է հատում սարդոստայնը։ Մանրիկ ու սև, ոնց է անցնում նրա միջով ու տարածվում։ Տարածվում է, տեղ չտալով սևին այն բիրտ, ցավին անխիղճ։ Նարնջագույն հուսաշող մի լույս վիճում էր ցավի հետ։ Լույսի ճամփան բոսորվեց, դարձավ լուսե արահետ։ Հեռվում մնաց ցավի մի ճյուղ սևին տվող։
կարողացեք ներողություն խնդրել ձեր սխալների համար։ Խնձորը գլորվելով հասավ մոր ոտքերի մոտ։ Որդին կրացավ, վերցրեց խնձորը և հայացք նկավ մոր արցունքով լեցուն աչքերի։ Սուսուփուս առանց մի բառ ասելու շրջվեց և մյուս սենյակ մտավ, ուր կինն էր։ Նա շպարվում էր հայելու առաջ կանգնած։ Սիրելիս, 10 րոպեից պատրաստ կլինեմ։ Նա նորից ոչինչ չասաց, թեև գիտեր, որ կինն իր սխալ պահվածքով և անմիտ խոսքով վիրավորել էր մորը։ Չասաց. «Մամ, դե մենք գնացինք, շատ չենք ուշանա»։ «Աստված ձեզ հետ, տղաս»։ Փողոցում, երբ սարը քամին ապտակի նման հարվածեց դեմքին, սրտի մեջ ցավ զգաց։ Աչքերի առաջ մոր տխուր և արցունքոտ աչքերն էին։ Իսկ կինն իր արմունքն ամուր գրկած քթի տակ երգում էր։ Նա ուրախ էր, որ ամուսինն իրեն չհանդիմանեց։ Ավելին, կատարեց իր խնդրանքն ու իրեն թատրոն է տանում։ Բեմականացումը հումորային էր, ոչ դահլիճը ծիծաղում էր, բայց տղան մտքերի մեջ էր։ Երբ տուն հասան, մայրը դեռ արթուն էր։ Նա նստել էր խոհանոցի իր անկյունում և գուլպա էր գործում։ Որդին հասկանում էր, որ մայրը տանջվում է, բայց ոչինչ չէր անում, որ կինը նրանից ներողություն խնդրի։ «Տղաս, այսօր Քրիստոսի հայտնության օրն է, և ես ուզում եմ օրհնել քեզ ու կնոջդ. Ուզում եմ, որ շատ սիրեք իրար, ամուր պահեք ձեր սերը և մինչև խոր ծերություն միասին լինեք»։